Պատերազմի 15-րդ օրը առավոտյան Ռուսաստանի Դաշնության եւ Թուրքիայի արտաքին գործերի նախարարները հեռախոսազրույց են ունենում, որի ժամանակ նաեւ անդրադառնում են Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում հոկտեմբերի 9-ից 10-ը Մոսկվայում կայացած եռակողմ բանակցություններից հետո տիրող իրավիճակին։ Հեռախոսազանգի ընթացքում նշվում է Ռուսաստանի Դաշնության, Ադրբեջանի եւ Հայաստանի արտաքին գործերի նախարարների համատեղ հայտարարության բոլոր դրույթների խստորեն կատարման անհրաժեշտությունը։ Ռուսական կողմը վերահաստատում է պատրաստակամությունը շարունակել ակտիվ միջնորդական ջանքերը Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացի ուղղությամբ հաշվի առնելով մոսկովյան հայտարարության դրույթները։ Նիկոլ Փաշինյանն այդ օրը Facebook-ում իրեն հետևողների ուշադրությունը կենտրոնացնում է այն փաստի վրա, որ արցախա-ադրբեջանական այս պատերազմի ընթացքում Արցախի դեմ կռվում են վարձկանահաբեկիչներ։ Փաշինյանի հաջորդ գրառումը կոչ էր աշխարհի։ Այս օրերին աշխարհի հայությունը ցույց է տալիս համախմբվածության ուժը։ Այս շարժումը պետք է գրավիչ դարձնել նաև այլ ազգերի ներկայացուցիչների համար, ովքեր դեմ են բռնությանը, կոռուպցիային, ահաբեկչությանը եւ ձգտում են արդարության, ազատության եւ սիրո հաղթանակին։ Արցախը պետք է դառնա համաշխարհային արդարության խորհրդանիշ։ Աշխարհը պետք է ճանաչի Արցախի ինքնորոշման իրավունքը։ Եթե դա չեն անում կառավարություններն ու խորհրդարանները, դա կարող են անել ժողովուրդները, անհատները, կազմակերպությունները։ Սա պետք է դառնա այդպիսի անհատներին, ժողովուրդներին, կազմակերպություններին միավորող համաշխարհային շարժում։ Այդ օրը վարչապետի տիկինը Facebook-ի իր էջում կիսվում է աշխարհի տարբեր անկյուններից հայ համայնքների բողոքի ակցիաների տեսանյութերով եւ հրապարակումներով։ Անշուշտ, Աննա Հակոբյանն անտարբեր չանցավ նաև ոչ անհայտ Լոս Անջելեսաբնակ Քրիստինե Հալաջյանի տեսանյութերի կողքով։ Սա այն կինն է, ով սոցիալական ցանցերում ոցաշունչ ելույթներ է ունենում ի պաշտպանություն Նիկոլ Փաշինյանի քաղաքականության, չմոռանալով կոպտել ու վիրավորել բոլոր նրանց, ովքեր համաձայն չեն օրվա իշխանության հետ։ Այդ օրը վերջապես կայացավ Արայիկ Հարությունյանի երկար սպասված ասուլիսը։ Նա ներկայացրեց հրադադարի նպատակը, շնորհակալություն հայտնեց Ռուսաստանի Դաշնության ղեկավարին, միջազգային այն բոլոր կառույցներին, որոնք տարբեր ձևաչափերով խաղաղության ու կայունության քայլեր են ձեռնարկել։ Ընթանում է խաղաղ բնակչության բնաջնջման գործընթաց եւ այսքանից հետո ակնկալում են Արցախի կողմից ոչ համապատասխան վերաբերմունք, այսինքն համաձայնվել իրենց կողմից պարտադրված կամ ձևակերպված պահանջների հետ, դա չի լինելու։ Ուզում եմ հայտարարել, դա չի լինելու։ Արայիկ Հարությունյանն ընդգծեց, որ ընթանում է խաղաղ բնակչությանը բնաջնջելու գործընթաց եւ այդքանից հետո ակնկալում են Արցախի կողմից համաձայնություն իրենց կողմից պարտադրված պահանջների հետ։ Ուզում եմ հայտարարել, դա չի լինելու։ Անդրադառնալով նախորդ օրն արված այն հայտարարություններին, թե ադրբեջանական դիվերսիոն խմբեր են ներթափանցել Հադրութ, Արայիկ Հարությունյանն ընդգծեց, որ նպատակը դիվերսիան չի եղել, այլ գրավել Հադրութ քաղաքը։ Նպատակը դիվերսիան չի եղել, նպատակը ժամերի ընթացքում այդ հրադադարը սկսելու այդ ժամերի ընթացքում գրավել Հադրութ քաղաքը։ Հարությունյանն իր երկար շնորհակալական ուղերձում առանձնահատուկ շնորհակալություն հայտնեց Հայաստանի Հանրապետության իշխանություններին։ Նշեց, որ Հայաստանի Հանրապետության իշխանություններն ամբողջապես տեղեկացվում են իրավիճակին։ Հատուկ ուզում եմ կարևորել վարչապետի դերակատարությունը, որ կապի մեջ ենք ոչ թե 1-2 անգամ, այլ եթե կապ է լինում ժամը 1 առնվազն, Հայաստանի իշխանությունները տեղեկացված են ամբողջ պրոցեսի առումով։ Նախագահ Հարությունյանն ասաց նաև, որ եթե առաջիկա օրերին Ադրբեջանը չգնա բանակցությունների ուղով, ապա ինքը դիմելու է Հայաստանի Հանրապետության իշխանություններին, որպեսզի ճանաչեն Արցախի անկախությունը։ Հիշեցնենք, որ օրեր առաջ Հայաստանի Հանրապետության վարչապետն էլ արդեն իր հերթին տարբեր երկրների կոչ էր անում ճանաչել Արցախի անկախությունը։ La Republic-ային տված հարցազրույցի ժամանակ էր, երբ հարց հնչեց, թե ինչու Հայաստանի Հանրապետությունը մինչև օրս չի ճանաչում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը։ Հայաստանի պարագան ուրիշ է։ Իհարկե մենք քննարկում ենք այդ հնարավորությունը, բայց Հայաստանի ճանաչման պարագան միջազգային առումով շատ բան չի փոխի, որովհետև մենք դե ֆակտո ճանաչել ենք եւ հարաբերություններ ունենք։ Միջազգային առումով եւ կոնֆլիկտի կարգավորման առումով այլ երկրների ճանաչումն է, որ կփոխի իրավիճակը։ Սա է պատճառը, որ ես կարծում եմ այս իրավիճակում այս ահաբեկչական գրոհը կանգնեցնելու ամենաէֆեկտիվ դիվանագիտական միջոցը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչումն է, անկախության ճանաչումն է միջազգային հանրության կողմից։ Նախագահ Հարությունյանի լավատեսական ասուլիսից հետո Արծրուն Հովհաննիսյանը մի պահ անկեղծանում է։ Պատերազմը ծանր է, մեր զորքերը համառ ու ծանր մարտեր են մղում, սակայն մեկ անգամ չէ, որ մենք եղել ենք նման դժվար կացության մեջ։ #հաղթելու ենք։ Եվ հետո կից գրեց. Խոսքս այս պահի մասին չէ, այլ առհասարակ։
Մեկ այլ գրառմամբ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովհաննիսյանը տեղեկացնում է. Թուրքական օդուժի օդային ղեկավարման կետերը, որոնք թռչում են Թուրքիայի օդային տարածքում, ղեկավարում են ադրբեջանական օդուժի կազմում գործող թուրքական ԱԹՍ-ները։ ԱԹՍ-ները 6 միավոր F-16-երի ծածկույթի տակ, այսինքն ուղեկցմամբ հարվածներ են հասցնում Արցախի խաղաղ բնակչությանը եւ ենթակառուցվածքներին։ Շուշան Ստեփանյանն իր հերթին մի տեսանյութ տարածեց. Զինուժ մեդիայի նկարահանումները Հադրութում վերտառությամբ։ Նշենք, որ այդ օրերին Հադրութի ճակատագիրը մի քանի անգամ փոխվեց։ Նախ անցավ Ադրբեջանի հսկողության տակ, ապա մեր, հետո դարձավ նեյտրալ գոտի։ Պարզապես մի դիտարկում։ Զինուժ մեդիայի տարածած տեսանյութում դրսի բոլոր կադրերն արված են մեքենայից։ Չկա մի կադր, որ մեքենայից չլինի։ Օպերատորը չէր իջել մեքենայից ու հանգիստ չէր աշխատել։ Ինչին ազդակ է, որ այդ պահին այդտեղ լինելն արդեն իսկ իրենից մեծ վտանգ էր ներկայացնում։ Այդ օրը նաև Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը Թվիթերում գրառում կատարեց, կոչ անելով պահպանել Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում կրակի դադարեցման պայմանավորվածությունը։ Ըստ էության, միջազգային կառույցները, դրանց ղեկավարները կոչ անելու մակարդակից չէին անցնում դատապարտելու մակարդակի։ Պաշտոնական լրահոսից տեղեկացանք նաև, որ Փաշինյանը Անգելա Մերկելին է ներկայացրել Արցախում ստեղծված իրավիճակը, սակայն Գերմանիայի կանցլերը միայն խորը մտահոգություն է հայտնել։ Հոկտեմբերի 11-ին Հայաստանի Հանրապետության կառավարության Հայաստանի Հանրապետությունում ռազմական դրություն հայտարարելու մասին որոշումով սահմանվեցին հրապարակումների եւ հաղորդումների իրականացման մի շարք սահմանափակումներ։ Հենց այստեղ էր, երբ մամուլին օրենքով լրացրին եւ սահմանեցին վարչական տույժեր մինչեւ 1 միլիոն ու դրանից ավելի բարձր սահմանաչափով։ Մասնավորապես Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի Հանրապետությունում ընթացող մարտական գործողություններով պայմանավորված քաղաքացիական անձանց, խմբերի, շարժի, մարտական գործողությունների հետևանքով պատճառված կորուստների եւ վնասների վերաբերյալ հաղորդումների, հրապարակումների, տեղեկատվական նյութերի, հարցազրույցների եւ դրանց հետ անմիջականորեն առնչվող այլ տեղեկությունների հրապարակային տարածումը, փոխանցումը, ներառյալ ինտերնետային կայքերում եւ սոցիալական ցանցերում այսուհետ կատարվելու է բացառապես պետական մարմինների կողմից տրամադրված պաշտոնական տեղեկության հղումով, ամբողջությամբ արտացոլելով պաշտոնական տեղեկատվությունը, առանց խմբագրման։ Այսինքն հստակ ասվում է, որ ոչ ոք իրավունք չունի պաշտոնական լրահոսից զատ այլ բան հրապարակել։ Հենց այս ժամանակ էր, երբ քաղաքացիները եւ մամուլը տոտալ սահմանափակվեցին, եւ տեղեկատվությունը դարձավ պետական մենաշնորհ։